Արտասուքի հետքերով բազմաբնակարան շենք է, ուրեմն առաջի հարկում ենք, երկրորդից խիստ արտասուք, կհասկանանք վերևը ինչու մնա բանը։ Մենք երկրորդ հարկում ենք, ստեղ արդեն փորձարկումներն արել եմ, տաք ջրից է արտահոսքը, այսինքն տաք ջրի խողովակաշարը հերմետիկ չի, ստեղ ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ ամբողջը կահույքով լցված է, այսինքն խողովակաշարը ջերուսմակարացիայից ցած գալիս է ու մոտավորապես տենց 80-90%-ը փակված է, բայց ամեն դեպքում պետք է հեսա փորձեմ, տրասիրով կնեմ անում, հասկանամ միգուցե այս հատվածից լինի և պատվիրակուն ստիպված չլինի ամբողջ կահույքը քանդել։ Դե ինչ, տրասիրովկաները ավարտեցի, այսինքն որպեսի խողովակաշարը էլի տեղորոշեմ, հասկանամ որտեղ է։ Սա խոհանոցի հատվածն է, ամբողջ խնդիրն այն է, որ այստեղ կահույքը տեղադրված է, այսինքն այստեղից էս կողմ արդեն անհասանելի է, լսումները մնում է, որ այս դարակի տակ չլինի։ Դե ինչ, լսումները բերեց այս հատվածն է, լավ, կահույքի տակ չի ոնց որ, հեսա քանդենք, հասկանանք։ Այս էլ մեր արտահոսքը։ Տեսա որ